Այսօր ամբողջ հարավակի ընթացքում չհնչեց որևէ մի, չխոսեցի մի բանի մասին, որ այսօր հատուկ քնչական ծառայությունը մեղադրանք է առաջադրել մեկ տասնյակից ավելի մարդկանց. Արթուր Վարդանյանին, Իշխան Սաղաթելյանին, Արահատյանին, Արթուր Գազինյանին, Էդվարդ Չարմազանովին, ինձ էլ առաջադրել։ Բայց աղջիկս, որը կանգնած է այստեղ, եւ վստահ եմ բոլորի զավակները ուրախ են ու հպարտ են, որովհետեւ հերևս 88 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում այն հիմքով, որ քրեական գործ են հարուցում, մեկ դրանք են հարուցում, չի եղել։ Ի վերջո Չակերտներում հանցանքը որն է, որ հարավակ են կազմակերպում Արցախը սիջելու, թուրքի դեմ ծնկաչով թուղթ ստորագրելու, հայրենիքը ադրբեջանացնելու, թուրքացնելու դեմ ամեն հայ ուրախությամբ ու հպարտությամբ այդ քրեական գործը վրեն կվերցրեն, եւ թող իշխանությունն էլ լավ հասկանա, քանի այդ քրեական գործ պետք է, թող հարուցի պատրաստ ենք նստել երկար, մենակ թող Նիկոլը գնա, օր առաջ գնա, որովհետև իրա գնալով է, որ մեր երկիրը կարող է փորձել մեջ կուղել, մեր կորուստը չենք կարող ամբողջությամբ ետ բերել, բայց կրկնում եմ, Ալիևի դեմ չկռացած մարդը միայն կարող է ջան կրտելով մի բան ետ բերել, եւ այսօր հատու քաղաքական ելույթներ չեղան, կուսակցությունների ներկայացուցիչները չխոսեցին, որպեսզի պարզ դառնա, որ Նիկոլի հերացումը քաղաքական կուսակցությունների պահանջը չէ միայն, ամեն մեկը հիմա որ կանգնած է, ամեն մեկը ձեր տերն է, ձեր ձայնի տերն է, ձեր բացակայության տերն է, եւ միաբերան բոլորը ասում ենք նույն բանը, լսեք իշխանություն, քո ժողովուրդը ասում, կուսակցությունները չեն ասում, ասում է բոլոր մեր համակալացիները, երկրի մասին մտածող մեր հայրենակիցները ազատ են իրենց գործողություններում, օրենքի շրջանակներում, ըգեր խնդրում եմ հանգիստ, մենք զգուշացրել էինք, կլինի էին պրովոկացիաներ, խնդրում եմ հանգիստ, արգելի արենակիցներ, ոչինչ մեզ չի շեղի, ավդեր դեմքը պակած պրովոկատորներ ես ուղարկում, մենք մեր դեմքով ենք
շրջանակում իր գործողություններով աստար աշխատանքի վար ցանկացած է ասելու նույն բանը, որ Նիկոլը պետք է գնա։ Շնորհակալ եմ բոլորիցը։ Ես չեմ կարող։ Մի քիչ հետ կգա։ Մի քիչ հետ է դեպի բանա, լայվ անջատվելա։ Գազ բանի դա։ Ես ասում եմ, դա։ Այն է։